Առողջույն սիրելի բարեկամներ, կրկին եթերում Ոսկե Սրինգ հաղորդաշարի հյուրասրահ էջն է։ Այսօրվա հաղորդումը ամբողջովին նվիրված է այն ձեր բոլոր հուզող հարցերին, որը այստեղ տիրում է արվեստի բնագավառում։ Եվ երկար մտածելուց հետո ես գտա միայն մի պատասխան, որ այդ հարցերի պատասխանը կարող է տալ միայն մի անձնավորություն, իմ լավ բարեկամ Ռուդիկ Հովսեփյանը։ Նախ բարև ձեզ, սիրելի բարեկամներ, շնորհակալություն Ռուբեն հաղորդման հրավերքի համար։ Ասենք, որ բոլորին պարզ է, որ ազգը պահպանվում է երեք, այսպես ասած, մեծ գիտերի վրա։ Առաջինը լեզուն է, երկրորդը մշակույթն է, երրորդը հավատքը։ Եթե երեքից որևիցե մեկը կորցնես, ուրեմն դու կկորցնես քո ազգը։ Եղել են ազգեր, որոնք որ կորցրել են այդ։ Մենք այսօր կանգնած ենք այդ եզին, որ երեքն էլ հարվածի տակ ենք առել, բայց այսօր պետք է խոսենք արվեստից։ Արվեստ, տեսեք, մենք երեխայի, այսպես ասած, ուրախությամբ ուրախանում ենք, երբ մենք դիտում ենք ֆիլմեր, տեսնում ենք ֆիլմեր, առանձնապես դա արվում է ռուսական հեռուստատեսությամբ, և տեսնում ենք, թե ինչպես հայկական երաժշտությունը նրանք օգտագործում են բոլորովին կապ չունեցող հայ ազգին, ուրեմն ֆիլմերի մեջ, և օգտագործում են որպես այդ երկրի հզոր օրինակ, ցույց են տալի Ղազախստանի հարսանիք հանկարծ հիմնված տրենգի տակ, և չեն ասում, որ դա հայկական երաժշտություն է։ Ցույց են տալիս ֆիլմ, որտեղ որ հայերը նվագում են, հայկական երաժշտությունը հնչում է, չեն գրում տակ։ Եվ ցույց են տալիս, որ մի արաբական երկիր։ Արաբական երկիր։ Ցույց են տալիս Իսրայել, նորից ցույց են տալիս Իսրայել և հայկական դուդուկի տակ, դելեի ամանի տակ Իսրայել։ Առանց այդ մենք գիտենք, որ մեզանից շատ են գողացել և շատ են գողանում և շատ են բողոքում, որ իբր դա իրենց երաժշտությունն է։ Սայատ նվանձես փալյուն օրինակ, որ մենք տեսնում ենք, թե ինչպես ադրբեջանցիները փորձում են իրենցով անել։ Մենք նրանց իրավունք ենք տալիս։ Ես չեմ ասում չօգտագործել ընդհակառակը, դա մեզ համար պատիվ է, որ օգտագործում են ֆիլմերում մեր երաժշտությունը, բայց պետք է անպայման տիտրերում գրել, որ ֆիլմում օգտագործվեց հայկական երաժշտություն, դուդուկի պարտիան նվագեց այսինչ, այնինչ, որպեսզի մենք տեր լինենք մեր մշակույթին։ Հակառակ պարագայում մի քանի տարի հետո Իսրայելը կարող է ասել, դելեի ամանը ձերը չէ, իմն է։ Այսինքն է նրանից, որ երբ որ մի որևէ երաժիշտ գնում է ինչ-որ ֆիլմում նկարվելու, նա այնքան ուրախացած է լինում, միգուցե իրան ստիպում են, ասում են, որ քո գործը չի, դու այսքան գումար վերցրել ես։ Հիմնականում տեսեք ինչ կատարվեց, երբ փլուզվեց սովետական միությունը, շատ երաժիշտներ, առավելևս ժողգործիքների երաժիշտներ, որոնք որ արդեն տեղ չունեին աշխատելու, բոլորը գնացին Ռուսաստան ռեստորաններում նվագելու համար։ Հիմա հանկարծ Ռուսաստանում դուդուկը դարձավ այսպես ընդունելի գործիք և ընդհանրապես ամբողջ աշխարհում, և Ջիվան Գասպարյանի շնորհիվ, և հետարքիրը այն էր, որ ռուսները սկսեցին օգտագործել և իրենց երկերում օգտագործում են, էլ չեն խոսում հայ կոմպոզիտորների երկերը օգտագործում են և տակը չեն գրում, որ դա հայկական է, դա ուրիշ թեմա է, և դա օգտագործում են, այ երաժիշտներին կանչում են, նվագում են, զոր օրինակ Սոսո Պավլեաշվիլին, երգում է վրացական երգ, հանկարծ երաժշտության և բեմահարտակում կանգնած են հայ երաժիշտներ, դուդուկահարդ, դհոլ, և հանկարծ սկսում են հայկական երաժշտություն նվագել։ Չէ՞ որ սա մշակույթի վաճառք է, սա հանցագործություն է, չի կարելի։ Պետք է մեր մշակույթի նախարարությունը, կոմպոզիտորների միությունը, չգիտեմ ինչի համար է կոմպոզիտորների միությունը, բայց գոնե կոմպոզիտորների միությունը պետք է հետևողական լինեն և թույլ չտան, պահանջեն, որպեսզի տիտրերում գրվի, որ սա հայկական երաժշտություն է։ Հակառակ պարագայում մենք կկորցնենք մեր երաժշտությունը։ Առավել ևս, երբ որ այսօր մենք զբաղված ենք մի բանով, որը կոչվում է ռաբիզ երաժշտություն, որը որ մենք վերցնում ենք արաբական, թուրքական, ադրբեջանական, այդ երաժշտությունը վերցնում ենք իրենցից, և եկեք ճիշտն ասենք, մենք գողանում ենք իրենցից, որտեվ երաժշտական լատ, դու կոնսերվատորիա ավարտած մարդ եք, դու գիտեք երաժշտական լատ գոյություն ունի, երբ որ դու վերցնում ես արաբական կամ թուրքական երաժշտություն, ինչքան է փոխես հայերեն, անհնար է, նա նորից իր լատը կանի։ Համենայն դեպս հանկարծակի չէ, որ Ռուբինշտեյնն ասել է, որ գոյություն ունի արևմտյան երաժշտություն, արևելյան երաժշտություն և հայկական երաժշտություն, այսինքն լադերի մասին է խոսքը, իսկ մենք մոռանում ենք դա, և ինչ ենք անում, մասնավոր գրպանի համար, մասնավոր նրա համար, որ այդ այսօր ընդունվում է այդ իջած արվեստը, մենք այսօր գնում ենք տուրք և վաճառում ենք մեր իսկական արվեստը, այսօր մոռացել են Կոմիտասին, այսօր մոռացել են Սայատ Նովային, այսօր մոռացել են Շերամին, այսօր ամբողջ աշխարհը խոսում է հայկական երաժշտության հանճարի մասին և խոսում են հանճարեղը, զոր օրինակ, վերջի օրինակը բերենք, Պենդերեցկին ընդամենը 3-4 օր առաջ խոսեց Երևանում, որ
հայկական երկչախումբ այդպիսին, որը ելույթ է ունեցել ուրեմն Լեհաստանում, եկեղեցական երկչախումբ, այդպիսի երկչախումբ աշխարհում չի լսել, եւ ինքը խոսում է հայ երաժշտության Եվ խոսում է մեր շարականների մասին, եւ խոսում է մեր հեռավոր երաժշտության մասին, եւ խոսում է մեր կուսանների մասին, եւ խոսում է մեր ժողովրդական երաժշտության մասին, եւ ինչ գնահատական է տալիս աշխարհի լավագույն կոմպոզիտորներից մեկը։ Իդեպ, եթե այսօր աշխարհում կա 3 հանճարեղ կոմպոզիտոր, որը որ կենթանի ստեղծագործում է մնացած 21-23-րդ տարից, մեկը Պենդերեցկին է, մեկը Կոնստանտին Օրբելյանն է եւ Մանսուրյանն է, որի մասին ընդամենը մի քանի օր առաջ Լոս Անջելոս Թայմսը գրեց, որ երբ լսում ես նրա երաժշտությունը, երանելության մեջ ես ընկնում եւ անհնար է։ Այսպիսի հանճարներ ունենալու պարագայում, որոնք կենթանի են դեռ, քայլում են, մենք իրավունք ունենք մեր երաժշտությունը վաճարկի հանենք։ Այնպես որ ես կարծում եմ, որ պետք է դա կանգնեցնել, մենք վաճարկի ենք հանել մեր երաժշտությունը եւ տեղը վերցնում ենք բոլորովին անվորակ մեջ սազող երաժշտություն։ Օրինակ ժամանակին ընդունված էր, որ եթե օրինակ որևէ մի կոմպոզիտոր, թե ռուս կոմպոզիտոր լիներ, դա ավելի փայլուն երևում էր իմսի Կորսակովի ստեղծագործությունների մեջ, երբ որ նա արևելյան ինչ-որ մի պատկեր էր տալիս, նա արևելյան երաժշտություն էր գրում, և այդ երաժշտության լադերը ինքը ճիշտ ամբռնում էր, այսինքն նրանք բոլորը գիտեին, ինչպես օրինակ մեր մոտ Սպենդիարովն արեց Ալմաստ օպերայի մեջ, եւ դա նույնպես արել է Տիգրանյանը Դավիթ Բեկ օպերայի մեջ, քալերքները եւ այլն։ Այսօր չես իմանում ինչի ադրբեջանցիները ձայն չեն հանում, որ դա Ռիմսկի-Կորսակովը ինչ-որ մի բան գրել է, բայց եթե հանգարց հայն է, նրանք հիշում են մեր պապերին եւ ասում են, որ դա իրենցից գողացած են, բայց եկեք մի բանի հետ չհամաձայնվել, թող ինձ ների աշխարհը, բայց ես չեմ ընդունում ադրբեջանցիներին որպես ազգ եւ որպես մշակույթ ունեցող ազգ։ Սկսենք նրանից, որ իրանք ասում են, որ պարերը իրանք պարել են, բայց եկեք գնանք մի քիչ ետադարձ կատարենք դեպի անցյալը։ Իրանց մոտ դրված չէր, որ կինը պետք է պարի, իրանք իրավունք չունեին պարելու, այդ ոնց եղավ, որ Ուզունդարան մեկ էլ դարավ ադրբեջանական ստեղծագործություն։ Սկսենք Ուզունդարայից, ես ուզում եի Ուզունդարայի անուտայր, Ուզունդարան թե Ալեքսանդր Ալեքսանդրյանի երաժշտությունն է, երկի պարևաստակավոր անսամբլի երաժշտական մասի վարիչ, որը Ղարաբաղցի էր, Ուզունդարան ինքն է գրել, իր ստեղծագործությունը, ես իրեն մոտ աշխատել եմ և ես գիտեմ որպես կոմպոզիտոր իրան, Ուզունդարան իր գործն է, ուղղակի ադրբեջանցիներ վերցնում։ Իսկ ինչ վերաբերում է ադրբեջանցի ազգին, դա ընդամենը 100 տարվա պատմություն ունի։ Ստալինի թողնան մատաղ լինեն։ Նա Կովկասյան թաթարներ էին կոչում, ալբանացիներ էին կոչում, չգիտես, ալբանացիների հիմքն է նորից արմենոիդներն են կոչում են, բայց իրենք այսօր չունենալով արվեստ փորձում են։ Ես ասեմ, մեկ բանում ես համաձայն չեմ, ադրբեջանական ժողովրդական երաժշտությունը լավ երաժշտություն է, բայց հիմնականում կոմպոզիտորները եղել են այեր, ստեղծագործողները եղել են երաժիշները, եղել են այեր, եղել են ցավոք սրտի, այդպես կորցրել ենք մենք շատ, մենք ենք կորցնում, այսօր մենք չենք թույլ տալիս, որ ադրբեջանցիները առանց հայտարարելու երգում են Անդրեյ Բաբայևի երգերը, Յավտրեջիլ Ջևուշկու, ուղղակի երգում են եւ ներկայացում են որպես ադրբեջանական երգ։ Երբ կենթանի էր Գյորգի Մինասյանը, ես նրան ասացի, այդ երգերը երգեք, որտեւ այդ երգերը Անդրեյ Բաբայևի հայկական երգերն են, դուք երգեք, մենք չենք կատարում, մենք ընկել ենք Ռաբիզի հետևից, մենք այսպես վաճառում ենք մեր արվեստը, վաճառքի ենք հանե, որտեղ այսօր տիրում է այդ Ռաբիզ երաժշտությունը, որը որ կործանում է հայ լեզուն, հայ արվեստը և ընդհանրապես հայ քաղաքակրթությունը։ Իդեպ ասեմ, 91.5 թերևս 2-3 ազգ կա, որոնց երաժշտությունը անընդհատ հնչում է, այսինքն կոմպոզիտորների 10-ից 11 հայ կոմպոզիտորի անուն է հնչում։ Ես Տերտերյանը եմ լսել այնտեղ։ Տերտերյանը պետք է լսես, այնտեղ պետք է Օրբելյանը լսես, այնտեղ պետք է Հարությունյանը լսես, այնտեղ պետք է Միրզոյանը լսես, այնտեղ պետք է Տիրան Գարվարենց լսես, այնտեղ պետք է լսես Արամ Իլիչ Խաչատուրյան, այնտեղ պետք է Սպենդիարովը լսես, բոլորին տալիս են և նշում են հայ կոմպոզիտոր, և այդ հպարտությունը թողած մենք ընկել ենք, գողանում ենք այդ թուրքական այդ ճմրտված մեղեդիները և ներկայացնում ենք որպես հայ երաժշտություն, սա հանցագործություն է, դրան դեմ պայքարը կա, դրան դեմ կա պայքարը, պետք է պետականացնել նորից այն ինչ որ օպերային թատրոն, Սունդուկյանի թատրոն, երկի պարևաստակավոր անսամբլ, երգեցի խումբ Չեքիջյանի, պարի պետական անսամբլ, կրկես, սրանք պետք է պետական դատացյաների վրա լինեն,
թող լինեն նաև մասնավոր մարդիկ, որոնք որ կօգնեն, բայց պետք է լավ աշխատավարձ ստանան եւ կարեւոր ինչ է, պետք է ղեկավարեն գիտունները, պետք է ղեկավարեն նրանք, ովքեր երաժշտություն գիտեն։ Ես զարմանում եմ, մենք այսօր Սփյուռքում ունենք մարդիկ, որոնք քայլում են, նրանք իրավունք չունեն։ Ես շատ եմ հարգում Կոնստանտին Օրբելյանի հանճարը, բայց Կոնստանտին Օրբելյանը այսօր պետք է լիներ Երևանում եւ պետք է դաստիարակեր նոր կոմպոզիտորական սերունդ։ Բացի դրանից, Մանդակունյանը, որը որ գրել է այդ երաժշտությունը, Սիրելիս, որը որ սիմֆոնիա է, երաժշտություն չէ, ուղղակի փորձեք նվագել, սիմֆոնիա է։ Նա պետք է հրավիրվել Երևան եւ ժողովրդիկների անսամբլի ղեկավար նշանակվել բարձր աշխատավարձով։ Ինչու էր այն ժամանակ որակ, որտեղ գուսանները բերում էին Թաթուլ Ալթունյանի կամ Արամ Բերանգուլյանի մոտ կամ բերում էին որևէ կոմպոզիտորի մոտ, որոնք որ մշակում էին, չիմանաք գուսանները հենց երաժշտությունը այդպես գրել են, ինչպես կատարում են, հետո կատարում էին այն երգիչները, որոնք որ մեծ, այսպես ասած, երաժշտական դաստիարակություն, կրթություն եւ ճաշակ ունեին։ Իսկ այսօր կարող ես ասել մի կոմպոզիտոր, որը երաժշտություն է գրում։ Ես չգիտեմ, գրում են երաժշտություն, ովքեր որ այդ ռաբիզը երգում են, և կոմպոզիտորները ոչ մի երաժշտություն չեն գրում։ Այդ ժամանակ մենք կկանխենք և թույլ չտան նրանց ոչ կինոներում, ոչ հերոստատեսությամբ, ոչ պետական ֆիլհարմոնիկում, ոչ օպերայի թատրոնում ելույթ ունենա ռաբիզ երգիչը։ Թույլ պիտի չտան։ Ընդհանրապես չպետք է ռեստորանը բարձրացնել բեմ կամ երաժշտ։ Ռեստորանում երգում են, թող երգեն, ով ուզում է լսի Երևանում։ Բայց սիրելի Ռոդիկ, մենք իրար հետ շատ ենք խոսացել այս թեմայով։ Այն ռեստորանում ինչ որ լսվում է, դա ուղղակի գիտեք ինչ է, ես կարող եմ ասել աղբ է։ Չէ՞ որ մենք ունենք Գյումրվա ինչպիսի երաժշտություն ունենք, ինչ հասանեկան։ Բայց դա իրենց գործն է, դա իրենց գործն է, թող ռեստորանում գնա լսեն։ Օրինակ Երևանում երկու ռեստորան կար, որ ես երբեք չէի մտնում և չէին մտնում նաև իսկական երևանցիները։ Դա Սևան ռեստորանն էր և Երևան ռեստորանը, գիշերները չէին գնում, որտեղ ռաբիզ էին նվագում։ Իսկ մնացած ռեստորաններում նվագում էին ինչպիսի երաժշտություն, որ արտասահմանից գալիս էին, պերանները բաց էր մնում, ասում ես ինչ մակարդակ է ձեզ մոտ։ Չէին գնում, բայց իրենք մեզ չէին խանգարում։ Մեկ օրինակ ասեմ, Երկիպարի անսամբլը գնում էր Թբիլիսի գաստրոլների, Հրաչիկ Մուրադյանն ասեց, եկեք մեքենայով գնանք, եւ 4-5 հոգի մեքենայով գնում ենք դեպի Թբիլիսի։ Սևանի ափին կա Նոյան Տապան ռեստորան, գիտես։ Նոյան Տապան ռեստորանում երգում էր Ռաբիզի կուկուն, անժամանակ Բաքի դեսին ճանաչում ուներ Ռաբիզի կուկուն։ Երբ Հրաչիկը, մենք մտանք այնտեղ հաց ուտելու, Հրաչիկը ներս մտավ, Ռաբիզի կուկուն ձայնը կտրեց, կանգնեց, ասեց, «Մայստրո, ես իրավունք չունեմ քո մոտ երգելու»։ Այսինքն այն ժամանակվա ռաբիզն էլ էր դաստիարակված։ Նա գիտեր, որ մեծ արվեստագետի մոտ, որի ձեռքերը համբուրել է ինքը Դավիթ Օյստրխը, քյամանչա նվագել, երբ որ եկել էր Երևան, քյամանչա նվագեց Հրաչիկ Մուրադյանը, Դավիթ Օյստրխը ձեռքը համբուրեց նրա։ Ահա այսպիսի իրավիճակ էր այն ժամանակ, իսկ հիմա չկա այդ։ Բայց դեմ ես քեզ ասեմ, որ մի այդպիսի միջոցառման ես ներկա է եւ այնտեղ մենք օպերային երգիչներն էինք եւ այնտեղ ներկա էր գտնվում նաեւ Արամ Ասատարյանը։ Երբ որ Տիգրան Լևոնյանը իր կենացը բարձրացրեց եւ ասաց, համենայն դու սիրված ես ազգի կողմից եւ ազգը քեզ սիրում է որպես երգիչ, ինքդ գիտեք ինչ պատասխանեց նա ասաց։ Ես ասեց, ընդհանրապես մի կաթիլ եմ այն օվկիանոսում, որը դուք եք ներկայացնում։ Ես ասեմ ինչի, որտեղ Արամ Ասատրյանը ինքը շատ ազնիվ եւ շատ դաստիարակված անձնավորություն էր։ Դու հաղորդման սկզբին մինչ սկսելը ասեցիր, ուզում եմ խոսել Արամ Իլիչ Խաչատուրյանի եւ Սայաթ Նովայի մասին, որ նրանց այստեղ հերոսներով նրանց, ես առաջինը դա այն հարցն է, որտեղ որ ուղղակի ծիծաղ է առաջ գալիս, եւ ասում են, որ Սայաթ Նովան ռաբիզ է, այդպես հերոստատեսությամբ ասել է ինչ որ մի հաղորդավար, որ Սայաթ Նովան ռաբիզ է, դա ծիծաղելի է, որտեղ Արամ Իլիչին երբ հարցրեցինք, թե ինչպես է, որ դուք այսպես դաստիարակվեցիք Վրաստանում ծնված եւ դաստիարակվեցիք, դեպի նրա երազանքն էր գրել Սայաթ Նովա օպերան, ասեց, որ Հարությունյան այնպեսի օպերա գրեց, որ արդյունքից արդեն իրավունք, ասեց, ես դաստիարակվել եմ հայկական հնադարյան երաժշտության, Սայաթ Նովայի եւ Կոմիտասի երաժշտության, Սայաթ Նովան ինձ համար ասեց, դա օդ ու ջուր էր։ Ահա, ծիծաղելի է այդ մասին խոսել, դա պատասխան չէ։ Իսկ ինչ վերաբերում է Արամ Իլիչ Խաչատուրյանին, որ Արամ Իլիչ Խաչատուրյանը իբր հայ կոմպոզիտոր չէ, դա շատ ավելի ծիծաղ է։ Առաջինը, Շոստակովիչի բառերը, երկու տակտ քոչարիով պարեցրեց ամբողջ հռոմեական բանակը։ Ճա Շոստակովիչն է ասել, Սպարտակ բալետը։ Երկրորդը,
Aram Ilich Khachaturyan-ը ամբողջովին իր երաժշտական զադը հայկական զադ է եւ խոսել նրա մասին, որ նա ռուսական կոմպոզիտոր է, որտեղ Ռուսաստանում է ապրել, դա Նավակի հրաշալի Ալան Հովանեսն էլ Միացյալ Նահանգներում ապրել, բայց ամբողջ երաժշտությունը հայկական երաժշտություն է եւ ամերիկյան Միացյալ Նահանգների ռադիոն չի սխալում, որ ասում Արմինը կոմպոզիտոր Ալան Հովանեսն։ Երևում է այդ մեր երաժիշտ բարեկամը լավ չգիտի Արամ Խաչատրյանի երգերը, եթե նա իմանար, որ Կարուն Երևան, Սիրուն Երևան, Արամ Իլիչի երգն է սա, եւ ասում է ուրել գնամ, ուրել մնամ, պետք է վերադառնամ, եւ այդպես էլ եղավ։ Իր վերջի ցանկություններ անպայման Հայաստանում հողը տալու։ Հետո սկսենք նրանից, որ Արամ Էլիչ Խաչատրյանը իր բոլոր ստեղծագործություններում օգտագործել է հայկական երաժշտություն, եւ նույնիսկ ես վերջերս հաղորդում տվեցի, եւ այնտեղ Հայաստանի օրհներգը, Սովետական Հայաստանի օրհներգը հիմնված է եղել Շարականի վրա, Քրիստոսի մեջ եւ հայտնեցավ։ Ինքը դա էլ ասում է, որ ես դասիրակվել եմ հոգեվորական հին հայկական։ Բայց ոնց կարելի ասել, որ նա ռուսական կոմպոզիտոր է։ Ասեմ ոնց կարելի ասել։ Ուղղակի ուրեմն չգիտի ինքը Արամ Խաչատրյանին։ Ամենայն հարգանքս, ես չեմ ուզում վիրավորել, բայց ես չէի սպասի, որ որևէ երաժիշտ իրեն թույլ կտա նման արտահայտություն անի։ Չէի կարծում։ Դա վիրավորական է, դա ամբողջ ազգին, այսինքն եթե կոպիտ ասեմ, դա իոկուտ ադրբեջանի է, որը այսօր կեղտոտում է մեր արվեստը, որն այսօր հարվածի տակ է դնում, այսօր ամեն ինչ անում է, որպեսզի հայկական արվեստը եւ հայկական պատմությունը ինքը խեղաթուրի, այսինքն դուս է գալիս, որ մենք ինքներս զբաղված ենք այդ գործով։ Դե եթե Ռիչարդ Հովանեսյանը այստեղ ամբողջ քաղաքականությունը տպել է այնպես, որ հայազգը դա քոչվոր ցեղը եւ այսօր ամերիկացի երեխաները բոլորը այդպես են ասում։ Ես չեմ ուզում այդ տեղիտաբանությամբ մասին խոսել, և կուզենայի, որ Սփյուռքում երեխաների դաստիարակությունը մի քիչ հայեցի լիներ, և ամենակարևորը երաժշտական դպրոցներում ես կուզենայի, որ անպայման երաժշտության պատմություն անցնենք և առավել ևս հայկական երաժշտության, որ ոչ միայն Կոմիտաս անունը տան, այլ Կոմիտասի երաժշտության հետ ծանոթացնեն, ժողովրդական երաժշտության հետ ծանոթացնեն, կուսանական երաժշտական տեսություն, որը պատմություն, որը դա միշտ անց է, որը որ պետք է այսօր դպրոցներում, որպեսզի երեխան իմանա, որ իր ազգային երաժշտությունը հանճարեղ երաժշտություն է։ Ես մի այսպիսի հարց եմ ուզում ձեզ տալ, որը ինձ շատ է հուզում։ Արվեստաբան, արվեստագետ, արվեստի գործիչ, արվեստի ներկայացուցիչ, արվեստի երախտավոր եւ արվեստասեր։ Մենք վերջապես կարող ենք գալ ինչ որ մի ժամանակ, որ կարողանանք այս բարերը մեկը մեկից զատենք եւ հասկանանք, թե որը ինչ է նշանակում։ Այսօր երկու օրեկան երգիչը դուրս է գալիս եւ հաղորդավարը հայտնում է. Ողջույն բարեկամներ, իմ հյուրն է մեծ արվեստագետ, այսինչ, որ ընդամենը մի տեսահոլովակ է։ Հերթական անգրագիտություն է, որտեվ մարդիկ կան, որ բեմահարթակ կյանքում չեն բարձրացել պրոֆեսիոնալ, բայց իրենց արվեստագետ են ասում։ Ընդհանրապես ինչ է արվեստագետ, ինչպես կարող է դերասան, ինձ համար դերասան բառը շատ ավելի բարձր բառ է, երաժիշտ բառը։ Դու գիտես, չէ՞, որ Վերդին մահանալուց, երբ որ իրեն ասել են, թե մենք ինչ ասենք, ինչ խոսենք, ասել է, ասեք մահացավ երաժիշտ Վերդին։ Այսինքն ինքը դրանից ավելի կոմպոզիտոր, երաժիշտ։ Նա մուզիկանտ բառը շատ ավելի բարձր է գնահատում, քան բոլոր բառերը, որտեղ երաժիշտ դրա մեջ ամեն ինչ կա։ Իսկ ինչ է նշանակում։ Կարելի ասել երգիչ, կարելի ասել ջութակահար։ Մենք անդադ Ռուսաստանի հետ ինչ որ մրցության բանի մեջ ենք, չէ՞, այսպես։ Դուք տեսել եք, որ Ռուսաստանում ասեն Սկանչալսը Ուլյանով, ակտյոր, իսկուստվավետ։ Ծիծաղելի է։ Ուղղակի անուն են տալիս։ Ակտյոր, պատկերացնում եք, որ Պավարոցին ինչ ասեն, ասեն վաստակավոր արտիստ, ժողովրդական, դա հա սովետական միությունից մնացած է, բայց ինչ վերաբերում է արվեստագետ, սրանք բոլորը հնարված բաներ են, ինչպես հնարված բարեր են, հնարված վիճակ է այսօր պրոֆեսոր եւ ակադեմիկը, որ գումարով, փողով դու կարողանում ես դա գնել։ Այսօր կոնսերվատորիայի բոլորի մենքերները բոլորը պրոֆեսորներ են, ակադեմիկ է, հասկանում եք, եւ ծիծաղելի է դա։ Արվեստագետ բարը, արվեստաբան բարը, դա այն է, որը որ ես կուզենայի այդ արվեստագետ գրողներից մեկին հրավիրեի եւ խոսեի արվեստից, տեսնեմ նա արվեստից ինչ գիտի, ընդհանրապես ինչ գիտի արվեստից, որ ինքը արվեստագետ է։ Արվեստագետ դա կարող է լինել մի մարդ, որը որ քննադատում է, որը որ ուղղություն է ցույց տալիս, որը որ իրոք արվեստի գիտություն, եւ ոչ թե միայն երաժշտագետ է կամ թատերագետ է,
չէ կամ կինոգետ է, այլ ինքը բոլորը միացած գետ է, դրան կարելի ասել արվեստագետ։ Օրինակ Լուիզա Սամվելյանը, արվեստի բոլոր ճյուղերից ինքը մեծ գաղափար ուներ, նա համարվում էր որպես լավ թատերագետ էր, նորից արվեստագետ չէին ասում, իսկ հիմա դարել է մոդայիկ բար և ծիծաղս գալիս է, որ մարդիկ լուրջ են վերաբերվում դրան և գրում են արվեստագետ, ես ինչ, ես ինչ, այդ բարը կարդալուց հետո ինձ թվում է, որ այդ մարդը արվեստագետ գործ չունի։ Պարոն Հովսեփյան, ինձ մի հարց է հուզում, այստեղ բոլորս էլ գիտենք, որ Սփյուռքում և ոչ միայն Լոս Անջելեսում, Ֆրանսիայում և ամբողջ աշխարհով մեկ ծրված կան արվեստի գործիչներ, երգիչներ, ջութակահարներ, որոնք արվեստի բնագավառում տիտանական մի աշխատանք են կատարել, այսօր գտնվում են Սփյուռքում և մի քիչ ոնց որ կարծես թե անտեսված լինեն, երբ պետք է այս սառոցը շարժվի և վերջապես այն մարդիկ, ես օրինակ գիտեմ էլեմենտար, ես վերջերս խոսացի Ռուբեն Հարությունյանի հետ, որը մեր լավագույն դուդուկահարներից մեկն է, նա ասում է, երբ որ փլուզվեց սովետական միությունը, ես արդեն ներկայացված էի վաստակավորի կոչման, բայց այսօր տեսեք ովքեր դառան վաստակավոր, իսկ այսօր Ռուբեն Հարությունյանը, որը մեր լավագույն դուդուկահարներից, չի ստացել։ Եվ այսօր բոլորը, որտեղ Ռուբեն Հարությունյանը լավ դուդուկիստ է, ինքը իրեն պետք չէ վաստակավորի կոչում տալ, վաստակավոր դա վերցնում էին մարդիկ, որոնք որ մտնում էին սովետական միությանը, այսպես ասած գլուխ էին խոնարում և դրանով ցույց էին տալի իրենց նվիրվածությունը, որպեսզի վաստակավոր ժողովրդական ստանան 50-100 ռուբլի ավելի փող ստանան, դա ձևական բան է, ինչ վերաբերում է քո ասածին, որ անտեսվում է, որտեղ այսօր ճաշակի մշակույթի անկում է, այ եթե վաղը ճաշակի մշակույթի անկում չներ, այսօր այստեղից է կարող էին մեր երկիչները գնային հյուրախաղերի Երևան երկեին և ինչու չեմ նորից մնային, օրինակ ես համոզված եմ, եթե Հայաստան այսօր այն վիճակի մեջ լիներ, որ իրոք ապրել հնարավորներ, ոչ թե այս վիճակը, որտեղ որ ուղղակի չգիտես թե ովքեր են ղեկավարում երկիրը, ինչ անգրագիտություն է տիրում, եթե լիներ, ինչու պետք է մենք այստեղ լինենք, մենք բոլորս կլինենք Երևանում և կծառայենք արվեստին, դու օպերայում կծառայեր, ես թատրոնին կծառայեի, երաժշտությանը կծառայեի, բոլորս կանեինք մեր գործը և կբարձրացնեինք մակարդակը, բայց քանի որ այսօր հենց իրենք են դրան, դու գիտես որ Սոսո Պավլիաշվիլուն կանչում են Հայաստան այդ մեծավորները, որպեսզի ինքը գա այդ ռաբիզ երգերը երգի, և հազարներ են տալի, 100,000, 200,000, այն պարագայում, երբ որ Գյումրիում արվեստի նվիրյալ երեխաները փոքրիկ են, որ մեծանան կարող են հանճար տանալ, այսօր փողոցներում են ապրում։ Չէ, որ ժամանակին Գյումրին ինչքան արվեստի գործիչներ տվեց։ Հազարներ են տալիս այդ հիմար երաժշտությունները լսելու համար, այս սա է որակը, երբ որ մենք կարողանանք այդ որակին գալ, այդ ժամանակ իրենք կհիշեն, որ Ռուբեն Թելունցը Սփյուռքում է Օրբելյան, Էլադա Չախոյան, քանի որ ազգանուններ տվեցիք, եկեք ես այստեղ ազգանուններ եմ գրել, որի պատասխանը շատ ցավոտ է. Թաթուլ Ալթունյան, Արմեն Մանդակունյան, Մելիք Մավիսակալյան, Տիգրան Լևոնյան, Օհան Դուրյան, Կոնստանտին Օրբելյան, Վանուշ Խանամիրյան, Արամ Ղարաբեկյան, Գեղամ Գրիգորյան, Երվանդ Երկանյան։ Ես իզուր չտվեցի այս ազգանունները, միգուցե ես շատ ազգանուններ չգիտեմ, չեմ նշել, ես ի նկատ ունեմ այդ տիտանները, որոնք երբ որ հասցրեցին արվեստը բարձրագույն գագաթնակետին և արդեն փայլում էր թե երգի պարը, թե էստրադային ջազային օրկեստրը, թե օպերային թատրոնը, թե տաղարան անսամբլը, թե կամերային երաժշտության կամերային անսամբլը, պատկերը նվագախումբը, բարձրացրեցին թրիչկային բարձր դեպի արևը և ամեն ինչ արեցին, որ նրանք ցավոտ ընկնեն գետին։ Այսինքն Թաթուլ Ալթունյանին հանեցին գործից, նույն ձևի Արմեն Մանդակունյանին այնպես հասցրեցին, որ ինքը տողեց եկավ, Մելիք Մավիսակալյանին, երբ որ նա միջև հիմա այսօր իր օրկեստրով կեքն են արվում պատրաստված օրկեստրի համար, Տիգրան Լևոնյանը, որ օպերային թատրոնը հասցրել էր այդպիսի բարձրագույն գագաթնակետին, դուք հասկանում եք ինչ է կատարվում, սա արվեստի արյունոտ ջարդ է, այսօր մենք կործրել ենք Արամ Ղարաբեկյանին, որը հրաշալի կամերային երաժշտության ղեկավար էր, այս ուր են գնում, ինչ են կանում։ Այսօր մենք չենք կործրել միայն Արամ Ղարաբեկյանին, այսօր կործրել ենք բոլոր մահացած հանճարների գործը, որոնք որ հասցրեցին հայ ազգին համաշխարհային արվեստի շարավիղներ,
Եվ կենթանի մնացած այն անձնավորությունները, որոնք որ այսօր ամեն ինչ անում են, որպեսզի նորից վերականգնեն այդ հանճարների անցած ճանապարհը, բայց ցավոք ապարդյուն, որտեւ երկիրը այսօր ղեկավարվում է շատ ցածր մակարդակի մարդկանց ողմից. Ինչ ես ուզում, եթե կուլտուրայի մինիստրը գնում է հանդիպում Ռայմոնդ Պաուլսի հետ եւ նրան դնում է Նիկոլայևի տեղը, ինչ ես ուզում դու այդ երկրից? Ինչ ես ուզում, որ ընդամենը 5-6 տարի առաջ մենք գիտենք այդ կուլտուրայի մինիստրին Ռոբերտ Շարոյանը, որը ընդհանրապես կուլտուրայի արվեստում դեռ շարժ Բարաձինին առանձին լյուքս համար էր տալի, որպեսզի Բարաձինը այնտեղ հանգստանա։ Ինչ ես ուզում այդ մարդկանցից? Ուզում ես, որ նրանք կարողանան հասկանալ արվեստը ինչ է։ Նախ պետք է երկրի իշխանությունը իշխանություն լինի։ Անգլիայի թագուհին, երբ որ թագավորությունից անցնում էին դեպի աշխարհիկ պետականություն, Անգլիայի թագուհին ասաց. Ես տալիս եմ իմ իշխանությունը, բայց դուք 10 գրագետ մարդ կճարեք, որպեսզի ղեկավարեք երկիրը։ Անգլիան ճարեց այդ 10 հոգին, մենք չկարողացանք ճարել, դրա համար էլ մենք այս վիճակի մեջ ենք։ Պատասխանը սա է, մշակույթի անկում է, որը տանում է մեր պետականության, մեր անկախության, մեր ժողովրդի դեպի կործանմանը։ Հիմնականը, ասեմ, 79 թվականին ակադեմիկ Լիխաչովն ասեց, որ աշխարհին սպասվում է պրովինցիալիզմ և կտուժեն դրանից հին պատմություն ունեցող ժողովուրդները, զգուշ եղեք հին պատմություն ունեցող ժողովուրդներ, հայրը բանի տեղ չդրեցին դրան, և այսօր անզգուշորեն քանդում ենք մեր համաշխարային արվեստը, մեր համաշխարային պատմությունը։ Մենք այսօր հակառակը պետք է անենք, որպեսզի աշխարհին ցույց տանք, որ պատմության մեջ շատ սխալներ կան, պատմական շատ սխալներ կան, մենք առաջին ազգերից մեկն ենք աշխարհի, որը որ եկել ենք աշխարհ և կրթություն և քաղաքակրթություն ենք բերել։ Այս է իմ պատասխանը։ Դե ինչ շնորհակալություն հարցազրույցի համար։ Շնորհակալություն։ Շատ բան պարզվեց, և այն տասնյակը, որ դուք ասեցիք, 10 չկա արդյոք 10 խելացի մարդ։ Այսօր, սիրելի բարեկամներ, մենք ունենք այդ 10 խելացի կոմպոզիտորները, որոնք այսօր կան, գործում են, և մենք պետք է ինչպես սրբություն նրանց պահենք, պահպանենք, սիրենք, և եթե ուզում եք ինչ-որ տեղ, այնպես ասած, ցածր երաժշտություն լսեք, բայց մեծ արեք բարձր երաժշտությունը, քանզի նա է մեզ դաստիարակում, քանզի նա է ձեր երեխաներին տանելու դեպի ապագան, ոչ թե այն երեք նոտայով երաժշտությունը, որ այսօր լսում ենք, վաղը մոռացվում է, այն երաժշտությունը, որ մինչև այսօր գալիս է և պետք է գնա դեպի ապագան, հիմքը դա մեր հոգևոր շարականներն են, և ամենակարևորը չմոռանանք մեր հավատքը, չմոռանանք մեր պատմությունը, չմոռանանք մեր արվեստը և մաքրամաքուր արվեստը։ Դե ինձ սիրելի բարեկամներ, այսքանով մեր հաղորդումը ավարտվեց, ես կարծում եմ, որ բոլորս ինչ-որ տեղ դաս առանք այսօրվա մեր հարցազրույցից։ Միշտ նոր հանդիպում եթերում, Աստված ձեզ հետ։